իսպառ բացակայությունը հենց ինքնիշխանության արտահայտվում է անընդհատ այդ բառը օգտագործելով։ Սա կոմպլեքսի հաղթահարման ճանապարհ է։ Ավելի պրոբլեմային վիճակում, կախյալ վիճակում Հայաստանը երբեք չի եղել։ Կախյալ ումից։ Բոլորից։ Ռուսաստանից էլ։ Բոլորից։ Ռուսաստանից կախվածությունը հսկայական է, օբյեկտիվ կախվածություն։ Այդ ԵԱՏՄ-ից դուրս գալը սենց ում ա ցավացնելու։ Դե ասում է ռուսներին էլ ա ցավացնելու։ Լավ, նայենք։ Հայաստանի արտաքին առևտրի 35%-ը պաշտոնական, 35-ից 40%-ը Ռուսաստանն է։ Իսկ Ռուսաստանի արտաքին առևտրի ծավալի մեջ ինչ տոկոս է կազմում Հայաստանը։ Գիտեք ինչ տոկոս է կազմում։ Փոքր։ 0.3%-ը։ 0.3։ Գյուղատնտեսությունը ոչնչացնելուց հետո ասելու է մենք այո, կորցրել ենք գյուղատնտեսությունը, բայց ձեռք ենք բերել մեր անկախությունը։ Նման մի թեզ Ռուսաստանից այս անգամ, չգիտեմ ումից, ումից։